Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեր հաղորդմանը, լրատվական ռադիոյի եթերում հայու տեսակ հաղորդաշարն է եւ հաղորդումը այսօրվա ներվիրված է 40 դարյա անկախությանը, որը տոնում ենք այսօր, այս ժամերին, այս օրերին ամբողջ Հայաստան աշխարհում եւ իսփյուրս աշխարհի։ Խոսում ենք, թե արդյոք այն է անկախությունը, որ պիտի ունենար հայոց աշխարհը եւ այն է, որ պիտի ունենար հայ մարդը, հայ ժողովուրդը։ Եվ արդյոք հայ ազգը արժանի էր այս անկախությանը, որը շքերթավորվում է այսօր, շքերթահանդերձ է այսօր։ Մենք խոսեցինք այն պետականության մասին, որը արարվեց 40 դար առաջ և որը այդպես էլ երբևէ չունեցավ տեսլական, չունեցավ այն ծրագիրը, թե դեպի ուր պետք է գնա, ինչպիսին պիտի լինի, ինչպիսին է հայոց այսօրվա մերօրյա անկախության իդեալը, արդյոք այն պետք է համապատասխանի և լրջագույնս լինի հայոց հոգեբանության և հայոց արժեհամակարգի շարունակողը, լավագույնս լինի այն պետականությունը, որը հնարավորություն կտա հայ մարդուն, հայ ազգին ավելի կատարյալ դառնալու, ավելի լիարժեք դրսևորելու իր բոլոր կարողությունները, իր հանճարն ու իր հոգևոր հավատամքը։ Արդյոք մենք հասկացանք, որ այս պետականությունը երկրորդ բաղադրիչով պիտի հազարամյակների մարտահրավերը բռնող և հազարամյակների մարտահրավերներին դիմակայող պետականություն լինի։ Մենք ի սկզբանե պիտի ճարտարապետեինք այդ կառույցը, որ կոչվում է պետականություն, անկախ պետականություն, և ըստ մեր ճարտարապետած ի սկզբանե մեր պատկերացրած հզոր և կատարյալ տաճարի սկսեինք կառուցել և քար առ քար դնել այդ տաճարի հիմքը և ապա կառուցել ճարտարապետած և նախագծված կառույցը։ Բայց մենք հազար ներողություն, այն տգետ մի տնակառույցի կամ կասեի տնաշենի նման ամեն քար, որ գտնում ենք մեր ձեռքին, օրվա հետ դնում ենք մեր պատի վրա, առանց նայելու պատը ծուր եղավ, խոհանոց ունեցանք, թե զուգարան չունեցանք, թե երբևէ մուտք կունենանք այդտեղ, թե միայն հայերի համար արտագաղթի ելք է լինելու այդտեղից։ Մենք այդպես էլ չհասկացանք, որ ամեն գտած քար չեն դնում սեփական ազգի տաճարի պատի վրա։ Մենք այդպես էլ չհասկացանք, որ ամեն օտարի մատուցած շաղախ չէ, որ պիտի լցվի ազգային կառույցի մեջ։ Մենք այդպես էլ չհասկացանք, որ հենց այդ շաղախները, որոնք չստուգված և արժևորված չեն, հաճախ նաև ճաքեցնում են փոքրինչ անց հենց այդ կառույցները։ Մենք այդպես էլ չհասկացանք, որ հայու դարավոր շինարարական տաղանդն ու հանճարը պիտի օգտագործվի և հայու ռազմական ոգին պիտի օգտագործվի հազարամյակների մարտահրավերներին դիմակայող պետականություն ստեղծելու համար։ Մենք այդպես էլ չհասկացանք, որ ամենաաննշան կառույցն անգամ պիտի ի սկզբանե նախագծվի ճարտարապետական հմտությամբ, գոնե այսօրվա մեր հրաշք ճարտարապետ Մեսյանից սովորենք, գոնե մեր հանճար Թամանյանից սովորենք, որ ճարտարապետական կառույցը չեն կցակարում, նոր կցակառույցներով չեն ապահովում, այն ի սկզբանե արարվում է ինչ-որ մեկի հոգու և մտքի հանճարի մեջ, և ապա արարվում մարդկային ձեռքերով։ Պիտի այդ հանճարը ունենայիք ախր, պիտի այդ հոգին ունենայիք ախր, որ կարողանայիք նախագծեիք։ Ցավոք պետականության հրաշք տաճարը չարարվեց այն մարդկանց կողմից, ով կարող էր արարել, ով կարող էր իր հոգու և գաղափարի հանճարը դարձնել շաղախ ազգային տաճարի հիմքում թաղելով։ Ցավոք, բայց իրենց թաղեցինք Լեոնիդներին ու Սիմոն Աչիկյոզյաններին, թաղեցինք առանց անգամ նրանց շնոր անելու իրենց իսկ հերոսական հոգեբանության, իրենց իսկ հոգուն վայել կոչումներ շնորելու։ Եվ ահա 20 տարի անց պատերազմի մասնակից որևէ մեկը Հայաստան աշխարհում հերոսի կոչում չի ստացել։ Մորատորիում է հայտարարված հերոսի համար, մեզ հերոս պետք չէ, ձեզ միգուցե պարոնայք ատյանավորներ, վերինացանականներ, բայց ժողովրդին պետք է
եւ ժողովուրդը կերտում է իր հերոսներին եւ ժողովուրդը ճանաչում է իր հերոսներին եւ պիտի ցավով ձեզ համար ի ուրախություն ժողովրդի ասեմ, որ դուք դատում եք հերոսներին, ժամանակը արդարացնում է, ժողովուրդը արդարացնում է։ Եթե ժողովուրդն ու ժամանակը արդարացնում են այդ հերոսներին եւ նրանց վերստին հերոսի կոչում շնորում, ապա մտածեք, թե նրանց դատողներին ինչ է անելու ժամանակ։ Ես պիտի ասեի, որ պետականությունը իրոք բացարձակ արժեք է, անկախությունը բացարձակ արժեք է, բայց այն կառույցը, որ դուք փորձում եք կառուցել իրոք կցակառույցներով եւ պատուհանը դռնից բարձր կամ ծուռ կամ հաստ ու բարակ պատերով ծուռ եւ խարխուլ ինչ-որ տանիքով մի կառույց է, որը եթե օր առաջ չստափվենք եւ առաջ երթին դուք չստափվեք, ապա այդ կառույցը ի սկզբանե ձեր գլխին է փլվելու։ Ժողովուրդը նժդեհի խոսքերին վայել վստահ է, որ այս երկրի վրա երկու ուժեր չեն հոգնում՝ ժամանակն ու հայը, ժամանակը քանդելով, հայը վերաշինելով։ Հայը կրկին կվերաշինի փլատակի տակից, իհարկե հեռացնելով գարշահոտող որոշ մարմիններ, որոշ անուններ, որոնք ներոնաբար պիտի գրվեն հայոց պատմության մեջ։ Դուք չկարողացաք նախագծեք այն պետականությունը, որին արժանի էր հայ ժողովուրդը, որին արժանի էր Նժդեհ ու Կոմիտաս ծնած, Օրբելի եւ Վիկտոր Համբարձումյան ծնած, Արամ Խաչատրյան եւ Սպենդիարով ծնած ժողովուրդը, Փարաջանով ծնած եւ բազում այլ հանճարներ ծնած ժողովուրդը։ Դուք ոչ միայն չկարողացաք արժանի լինել այդ ժողովրդին եւ նրան արժանի տաճար հառնեցնել, այլ դուք եղաք այն պղծողն ու եղծողը։ Ես էլ չեմ ուզում խոսեմ այն սերնդի մասին, որը պիտի դաստիարակվի անկախ պետականության մեջ, որտեվ եթե դուք պատկերացում անգամ չունեք, թե ինչպիսին պիտի լինի հայոց պետականությունը իր բոլոր բաղադրիչներով, հազարամյակների մարտահրավերներին դիմակայող եւ ազգային նկարագիրը բարձրացնող ու շենացնող, վեհացնող տեսակով, դուք չեք կարող հասկանալ, թե ինչպիսի սերունդ է պետք, ինչպիսի քաղաքացի է պետք այդ պետականությանը, որպեսզի դուք ինքներդ հասկանաք, թե ինչ քաղաքացի է պետք մեր պետականությանը, նախ եւ առաջ պիտի հասկանայիք, թե ինչպիսի պետականություն է պետք հայոց աշխարհին, պիտի ունենայիք հայոց պետականության իդեալը, որի համար հետո հասկանայիք, թե ինչ քաղաքացի է պետք դաստիարակել, բնականաբար առաջինի պատկերացումը չունենալով, երկրորդի մասին խոսելը ծիծաղելի է, իսկ պետականությունը ոչ ավել ոչ պակաս հավաքով ոսմյակի դեր պիտի խաղար եւ բոլոր ճառագայթ ջանքերը ուղեին մեկ նպատակակետի՝ հայոց վեհանձն արժանապատիվ ասպետավայել ազնվական քաղաքացու դաստիարակմանը եւ մշակույթը եւ կրթությունը եւ գիտությունը եւ բանակը, գաղափարախոսությունը, զանգվածային լրատվամիջոցները եւ անգամ տնտեսությունը իր բոլոր ջանքերը պիտի ուղեր հենց այդ նպատակակետին, այն նպատակակետին, որը դուք անգամ պատկերացում չունեցաք, թե որն է։ Կոչում եմ ապրողած, պարոնայք վերինացանականներ, կոչում եմ ապրողած այն հայ քաջերին, որոնք դեռ ունեն ոգի այդ կցակառույցներով անհասկանալի շինությունը տաճարի վերածելու։ Կոչում եմ ապրողած, որոնք պիտի գան, ուզեք թե չուզեք, օր հետո, թե դար հետո, թե 10 տարի հետո, թե 1 տարի հետո, գալու են այդ ապրողած հերոսները, այն հերոսները, որոնք իրոք այդ կցակառույցը իրենց հանճարով, իրենց ասպետականությամբ պիտի վերածնեն ազգային տաճարի։ Վաղը հայ ասպետի, հայ ազնվականի, հայ արժանապատիվ մարդու, հայ արժանապատիվ տեսակի օրն է, եւ ով չի համապատասխանում այդ տեսակին, պիտի լքի թատերաբեմը, այն թատերաբեմը, որը իրոք ձեզ դերասանի էր վերածել, այն թատերաբեմը, որը
Վահրամ Փափազյանների եւ Հրաչյա Ներսիսյանների է կարոտել այն թատերաբեմը, որը խեղկատակ սերիալների փոխարեն ազգային ֆիլմեր եւ ազգային ներկայացումներ պիտի արարի, այն թատերաբեմը, որը այլևս չի հանդուրժելու ազգային պատկանելություն, ազգային արժանապատվություն, ազգային ասպետականություն ու ազնվականություն չունեցող որևէ մեկին։ Ժամանակն է փոփոխությունների, ժամանակի պահանջն ու հրամայականն է, կամ կփոխվենք, կամ չենք լինի, բայց հայը չի կարող չլինել, ուրեմն փոխվելու ժամն է, հաջորդ 40 դարը հայունն է լինելու։ Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիոթիթողներ, հայու տեսակն այս լրատվական ռադիոյի եթերում եւ այսօրվա մեր հաղորդումը նվիրված էր 40 դարի անկախությանը, կես դարի անկախության այն տեսլականով, որ մենք ի վերջո ունենալու ենք այն սրբագույն տաճարը, որ իրական հայոց պետականություն է կոչվելու։